ժամանակահատվածն է եկել։ Մեր սիգուրին ինչ Եսեք, որպես այդպեսին մեր զինվորը իր հոգեվիճակով այնքան խրող տկեցվածք ունի եւ իր արչեւ դրված սպարտականությունները այնքան բարձր մակարդակով է իրականացնում, որ պետք է մի բան մենք ասենք, որ թիկունքում ամուր ենք, թիկունքում միասնական ենք եւ անհրաժեշտության դեպքում ոչ թե թիկունքում էլ այլ շարքում կանգնած ենք յուրաքանչյուրս։ Պարոն Էմպեյջան, դատելով առավոտվա նորություններից իրավիճակը աննախադեպ է, ինչը չի եղել նաեւ 16 թվականի ապրիլյան իրադարձությունների ժամանակ։ Լուծումները ինչպես եք տեսնում, ինչպես պետք է այս իրավիճակին լուծում տալ դիվանագիտական տեսանկյունից, ռազմական։ Լսեք, մենք տարիներ շարունակ կոչերով հանդես ենք եկել, կարևորել ենք նաև Մինսկի խմբի համանախագահներում ձևաչափերը, հայտարարության սկզբունքները ըստ էության մեր համար ընկալելի եւ ընդունելի են եղել, բայց մենք այսօրական մենք արձանագրում ենք, որ թույլատրելի շեմը Ադրբեջանի Հանրապետության ռազմական եւ քաղաքական ղեկավարությունը բազմաթիվ անգամներ անցել է եւ պետք է գործենք համարժեք ձևով։ Կրկնակի անգամ ավելի շատ պատասխան տալով, որ նրանք իրենց տեղը իմանան եւ երբևիցե ռազմական արկածախնդրության չփորձեն գնալ։ Սա է հիմնական մոտեցումն ու սկզբունքը։